սիրելի ունգնդիներ, անգամ մի եւս բարի գեսօր, եւ ինչպես խոստացած էինք, ձեզի արդեն մեզի միացած է մեր շատ սիրելի Սիրուշոն Սիրուշո, բարի գեսօր։ Բարի օր, այսօր կարևոր ու լավ օր է բոլորիս համար, բարի օր։ Որքան հաջողի է մեզի անգամ եւս քեզ հյուրընկալել Վանացային, որովհետեւ ինչպես գիտես, մեր ռադիոգայանը սեր տարապերություններ ունի հետդ եւ մեր ռադիոգայանի պատմության մեջ տուն ունեցած ես միշտ բնորոշ թեր։ Ես շատ լավ գիհիշեմ, թերևս դարիներ առաջ, թերևս 9 տարի առաջ, եթե ճիշտ եմ, տուն երբ Հոսեիր քու ներգայությամբ մենք առաջին անգամ լալով հայտարարեցինք Վանացայինի համացանցային ցայնասփրումը եւ Վանոր համար անգույնաթարցային թվականներում միշտ մեզի հետ եղած ես, այս որ մեզի համար նույնպես շատ ուրախալի օր է եւ շատ ուրախ ենք, որ այսօր ինչպես ասի վճռոշ օր նաեւ անգամ եւս մեզի հետ է Սիրուշո։ Շնորհակալ եմ, շատ հաճելի է լսել, շատ ուրախ եմ ես էլ, որ կապը կա իմ եւ Վանաձայնի մեջ, եւ ուրախ եմ, որ նորից այստեղ եմ, իսկապես հանդիպում ենք հարազատ վայրում։ Որքան կարոցած է Լիբանանը եւ Լիբանայությունը Սիրուշո։ Շատ էի ուզում գալ, մի քանի անգամ եղել եմ, բայց միևնույն է, այս անգամ կարծես գրեթե առաջին անգամ լիներ այդքան մեծ ցանկություն կար գալու, որովհետև հիմա նկարահանում ենք մի ֆիլմ, կարելի ասել ֆիլմ, հաղորդաշար, որի մեջ փորձում ենք ցույց տալ հայ համայնքների կյանքը, հայ համայնքները տարբեր երկրներում ապրող, եւ Լիբանանը շատ կարևոր է, շատ կարևոր երկիր է այդ նախագծի մեջ, որովհետև Լիբանանը տուն է շատ հայերի համար։ Երեք քայլում էինք մենք Բուրջամուտի փողոցներով, եւ դա իմ մտածում, թե որքան եմ լսել ես այդ արտահայտությունը տարբեր երկրներում շրջագայելով մի շարք հայերի կողմից, որ Երանի մի պահ լինեի Բեյրութում, քայլեի Բուրջամուտով։ Եվ չէ, ինչքան ենք սա լսում, սովորական է դարձել, որ Հայաստանի շուրջ կարող ես լսել դա, որ լինեի Երևանում, լինեի Հայաստանում, բայց ինչքան հայերի համար Լիբանանը իսկապես տուն է, տան նման է, եւ իրենք էլ շրջապատված են եղել իրենց հայ հարևաններով, հայերով, եւ այսօր ցավոք կամ ինչ-ինչ պատճառներով ապրում են այլ երկրներում, եւ մի տեսակ այդ փողոցներով քայլելով հիշում էի, հասկանում էի, որ որքան կարևոր է այստեղ լինելը եւ նկարահանելը այս փողոցները, այս ամենը եւ ներկայացնելը դա հետո։ Եւ ինչպես սկսենք միշտ, յուրաքանչյուրի երկու հայ, որ Քովկովի կան, կստեղծեն փոքրիկ Հայաստան, աշխարի մեջ դարբեր փոքրիկ Հայաստաններ կան, բայց Բուրջամուտը ինչպես սիր, պետք է համարել նաեւ ոչ միայն սփյուռքի սիրտը, նաեւ փոքրիկ Հայաստան, որովհետեւ բոլորը կվգայեն այդ մասին, ցույց նաեւ, որ ինչպես սիր քիչ առաջ արդեն դեղյակ էիր, արդեն ծանոթ էիր նախաբես արիթ ունեցած էր շրջելու Բուրջամուտի մեջ, բայց այս անգամ կարծես տարբեր է, որովհետեւ ինչ որ ես զգսկամ Սիրուշո, այս անգամ նաեւ առաքելությունը տարբեր է։ Ես Սիմ Սիրուշո խոսինք ասանցնող դարիներու կորզնեության մասին, նախսեմ մեր ունգնդիրներուն, անոնք որոնք ունին հարցումներ, Սիրուշոն խնդրեց պատրաստ է գրնա պատասխանել, բայց պիտի խնդրեմ հարցումներ ուղարկեք Facebook-ի մեր էջով, Վանացայինի էջով, գրնաք private message ուղարկել, ես գրնամ ստանալ այդ պատկամները, եթե կան հարցումներ, հավատացեք, որ ես արդեն մեծ թիվով հարցումներ պատրաստած եմ Սիրուշոյի, եւ վստահ եմ, որ ցուկ բոլորդ ինչ որ հարցումներ ունիք ձեր մտքի մեջ, ես պիտի հարցնեմ այսօր, որովհետեւ ես ալ այնքան շատ կարոցած եմ, որքան թուք Սիրուշոյի։ Ուրեմն, Սիրուշո, մենք պիտի խոսինք Սիրուշոյի վերջին դարներու նոր, չասեմ նոր գերբարի մասին, բայց Սիրուշոյի այս մեծ իրակորձման մասին, սկսած բրեքոմեշով, որովհետև այս կանդարի մենք չենք հանդիպած, եւ դու ուզեմ սկսիլ հոնգե Սիրուշոյի ստեղծակ կորձական կորզնյության մեջ ինչ տեղի ունեցավ, եւ բրեքոմեշեն յետք Սիրուշոյի երաշտական ասպարեզը թեպի ուր ուղվեցավ, այդ մասին միտ խոսինք, որ դու ուզեմ գետրոնանանք արմադին վրա, վերջվերջո այս շրջակայություն արմադի մասը գազմե, արմադի երկերն են, որ իսկապես սկսար կերազանցել թունքես, եւ բայց պիտի սկսենք բրեքոմեշը, որը բրեքոմեշը արդեն ինքն իր հետ բերավ նոր քաղափար, եւ ինչպես բոլորը գիտեն, ինչպես աշխարհացրի երկրպագուները գիտեն, այդ քաղափարը ցուն շատ քեղացիկ ծավով գզարկացնես, այսինքն ոչ միայն երկ, ոչ միայն դեսահոլովակ, այլ ընդհանուր մեծ մեկ քաղափար, որ բրեքոմեշը իր հետ բերավ երդասարտության նոր սերունդին վերադարձուց հայկական ավանդական իսկական ազգակրականը։ Բրեքոմեշի քաղափարը որքան ադենված ծնունդ էր Սիրուշո։ Շատ
շատ ավելի վաղ, շատ ավելի շուտ, քան պրեգոմեշներ, արդեն սկսել էի փորձել հայկական գործիքները խառնել ժամանակակից երաժշտության հետ։ Նույնիսկ հիշում եմ առաջին անգամ, երբ որ դա արեցի, անգլալեզու երգեր, որի մեջ ուզեցա, որ լինի զուռնա, թե դհոլ, չեմ հիշում, և այդ գաղափարը այն ժամանակ ինչ-որ անհասկանալի էր։ Երբ որ ստուդիայում, հիշում եմ, բարձրաձայնեցի դրա մասին, ես էլ այդ ժամանակ երևի մի 15-16 տարեկան էի երևի, և շատ թերհավատորեն էին մոտենում, հիմա դա սովորական է, բայց այն ժամանակ չկար այդպիսի բան, ժամանակակից երաժշտությունը իր տեղն ուներ, հայկականը իր տեղն ուներ։ Հետո սկսեցի փորձել խառնել, հետո խառնելով հասկացա ինչ եմ ուզում ստանալ, որովհետև սիրում եմ, գնահատում եմ, խոնարհվում եմ հայկական երաժշտության առջև, և մի շարք ինչ-որ բաներ փորձելուց հետո, այսինքն մի հատ առանձին արեցի ժամանակակից երգեր, որտեվ ես ինքս հեղինակն եմ, այնպես որ մի շարք այդպիսի երգեր պատրաստեցի, հետո արեցի ամբողջովին Շերամի ձայնասկավառակ, որտեղ մաքուր գուսանական երաժշտություն է, մեծապես գնահատվեցավ և ընդունվեցավ ժողովրդին կողմէ, շնորհակալ եմ, որպիսի ավելի լավ ձայնասկավառակ անելու երևի նպատակներից մեկն էր դա, որպիսի ես ինքս ավելի լավ ճանաչեմ հայկական երաժշտությունը, և ձայնագրվեց անգամ ձայնասկավառակը այնպես, ինչպես որ արվել է դա տարիներ առաջ, այսինքն ամբողջ նվագախումբը նստած նվագեց, ես երգեցի, կենդանի ձայնագրվեց, կարելի ասել համերգային տարբերակ դարձավ, այսինքն ձայնագրությունները ամբողջ, որ այսօր կան, դրանք գրվել են մեկ կտոր, ինչպես որ ասում են, գործիքներ և ձայն միասին, և Շերամից հետո սկսեցի ավելի նոր ներողություն, սկսեցի նոր փորձեր անել, նոր ինչ-որ բաներ փնտրել, որովհետև երաժշտությունը, երաժշտության վրա աշխատելը, դա ինձ համար շատ հետաքրքիր մի բան է, և ես միշտ փորձում եմ գտնել նոր լուծումներ, խառնելով այսպես կարողացա գտնել երևի այն հարթությունը, որը որ ինձ դուր է գալիս, որը որ երևի ավելի պրեգոմեշի շրջանում սկսվեց, այն երևի տոկոսային հարաբերությունը, թե որքանն եմ ուզում լինի հայկական, որքանն եմ ուզում լինի ժամանակակից, և դա սկսեցի տարածել նաև հագուստի վրա, պատկերի վրա ամբողջովին, և եթե իմ, եթե չեմ սխալվում, նույնիսկ էջիս վրա միգուցե դեռ լինի սոցիալական վերկայքերի վրա, երբ որ պետք է պրեգոմեշը լույս տեսներ, մի քանի օր առաջ դրանից ներողություն, ես մի փոքր վատառողջ եմ, առողջություն, շնորհակալություն, դրանից մի քանի օր առաջ գրառում էի արել ինձ մոտ, որ նկարահանում եմ տեսահոլովակ ու թողարկելու եմ նոր երգ, որը որ պարզապես մեկ երկու տեսահոլովակ չի, սրանով փորձելու եմ ստեղծել այն պատկերները, այն գաղափարը, որը որ ունեմ իմ մեջ, և դա շարունակական է լինելու, և սա ինչ-որ մեծ մի բանի սկիզբ է։ Ինձ թվում է, ես այն ժամանակ ամեն դեպքում դեռ չգիտեմ որքանով էի պատկերացնում, թե ինչքան կծավալվի, և որ սա կդառնա արմատ, և որ կշրջագայեմ, մարդիկ այս աստիճան կսկսեն սիրել և տարածել երգերը, բայց գիտեի հստակ դեռ այն ժամանակ, մինչև լույս տեսնելը պրեգոմեշի, որ նոր ինչ-որ մի բանի սկիզբ է սա, չգիտեի, որ զարդերը կսկսվեն, որովհետև դա էլ մի ամբողջ առանձին իր աշխարհն արդեն ստեղծեց, պրեգոմեշ զարդերը, որոնք որ հայկական մոտիվներով են, որոնք վերականգնում են արժեքները զարդարվեստի հայկական, ես գտնում եմ, որ մենք ունենք հայ հիանալի վարպետներ, և մի խոսքով պրեգոմեշով սկիզբ դրվեց այս ամբողջ մեծ նախագծին, որի մեջ կա միանշանակ շատ հայկական էլեմենտներ, բայց դա ներկայացվում է երիտասարդ ոգով ու երիտասարդության աչքերով, ինչպես ասում են ամեն դեպքում իմ։ Անոնք, որոնք լավ ծանոթ են քեզի, գիտեն որքան բծախնդիր ես, և գիտեն թե ինչպես, որքան ժամանակ կառնես, որպեսի զարգացնես քո մտահղացումդ,
քաղաքարդ։ Եվ բրեկոմեշի մասին մենք շատ հանդարտ կխոսենք, շատ արագ կխոսենք, բայց ես նաև հետևած եմ կամ նաև ունգընթիրները երկրորդ բաքուներ հետևած են այդ ամբողջ գործընթացին։ Բարձրապես բրեկոմեշ կսենք, բայց այդ դեսահոլովակը ինքնին կամ քու նաև քու դեսկդ, քու զարդերդ, այդ ամբողջ քաղաքարները ինչպես զարգացան, դարբեր թանկարաներով այցելություն, դարբեր գողմերեն աշխերու հավաքում, նաև հոնգը դեսնենք մենք մեր հայկական ոչ միայն երկարվեստի, նաև շարժապատկերի կամ այլ ասեմ դիդաններու ամբողջական այդ բոլորին ստեղծագործություններու ներգայացում, մեկ խոսքով շատ գեղեցիկ այցե դոմս Հայաստանի։ Եվ իսկապես էլ այդպես եղավ, որովհետև մենք Շերամեն անմիջապես բրեկոմեշ անցանք, բայց մեր ունգընթիրները բոլորը գիտեն, որ Շերամեն յետք Եվրոդեսիլյան փորձառությունը դկար, եւ այդ Եվրոդեսիլյան փորձառությունը ավելի եվրոպացի ունգընթրին եւ օդար ունգընթրին ներգայացա նաեւ քու համակորձակցությունը օդար երկիչներու արվեստագետներու հետ, բայց եւ այնպես բրեկոմեշը գնկվեցավ, ասեմ, ամբողջովին հայկական, եւ այդպես արդեն սկսավ։ Վստահ եմ հազարավոր ունգընթիրներ հանդիսադես երկրբակուներ բոլորը գիտեն զարդերում պատմությունը, բոլորը գեդեվին, վստահ եմ շատերը արդեն ունին, ձեռք ցկած են, բայց այսպես արմադը եկավ գարդես թակատրելու բրեկոմեշի սկսած այդ աշխատանքը։ Արմադը, անոնք, որոնք մոդեն հետևին և դեսնեն հանոր մեջ դեղ կդած երկերուն, կդեսնեն, որ Սիրուշոն մտածած է ամեն ինչ։ Հոն ունինք մեր ազդակրական բահանչադիրականը, հոն ունինք մեր էպոսը, հայկական ցածրություն, մենք հոն ունինք նաև Սայատնովա, հոն ունինք հայկական ջազ, ամեն ինչ։ Ինչպես ծնավ այս բոլորը Սիրուշո, գիտեմ շատ դժվար հարցումներ կարծեմ, որ չէ, նա խորին շնորհակալություն ես քեզ, իսկապես այդքան ուսումնասիրելու համար, այդքան տեղյակ լինելու համար, այդքան գեղեցիկ ձևակերպելու համար այդ ամենը շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ու ի՞նչն էր հարցը։ Արմադը։ Արմադը ինչպես սկսավ։ Արմադի ցանասկավարակին առաջին երգը ի՞նչ էր, որ հորինեցիր։ Չեմ կարող ասել առաջինը որն էր։ Չեմ կարող ասել առաջինը որ։ Որպես դեսահոլովակ ներկայացվեցավ Զարթոնքը առաջին, չէ՞։ Զարթոնքը ներկայացվեցավ առաջին։ Զարթոնքը ներկայացվեց, բայց չեմ կարծում, որ Զարթոնքն էր։ Որևէ պատկերա չափեն ներկայացած էր անդարբեր աշխարհը, ներկայացած էր գկամ մի օրը հայոց ցեղասպանության հայրամյա գյարեթով իր անգլերեն եւ հայերեն դարբերակներով, եւ հոն շատ կար դրամապանական շարունակականություն, որովհետեւ ուր որ վերջանա գկամ մի օրը, ադով կսկսի Զարթոնքը։ Իդեպ այդ ժամանակ երբ որ ձայնագրեցի, երբ որ ստուդիայում էի փակված մի շրջան, շատ ավելի շատ երգեր եմ ձայնագրել, բայց դրանք չեն ընդգրկվել ձայնասկավառակ, որովհետև այս նախագծի մեջ չէին մտնում, որովհետև այստեղ ընտրված է երգերը բոլորը ունեն այդ էլեմենտը, ինչպես դու ասացիր, նույնիսկ անկանոն երգը, որը որ մի քիչ ավելի ջազային ոճի մեջ է, ունի հայկական խաղիկները, 301-ը կա, որը որ ներկայացնում է Հայաստանը եւ որպես քրիստոնյա ժողովուրդ եւ քրիստոնյա երկիր, որը չէր կարող ամփոփիչ ծրագրում չլինել։ Կա դեր զորը ցեղասպանության վերաբերյալ, փաստորեն այնպես է ստացվել, որ 3 երկ կա։ Կա դեր զորը, որը որ նկարեցինք Անիում, կա Where Were You եւ կգա մի օր երկերը, անտարբեր աշխարհը, որը որ բազմաբովանդակ է կարող է եւ վերաբերել թե գենոցիդին, թե այսօրվա մեր իրականության, թե առհասարակ, ուղղակի կարծում եմ այդ անտարբեր աշխարհ զգացողությունը երևի յուրաքանչյուր մարդու մոտ ինչ որ մի պահի լինում է։ Կա հուհան, որը ավելի գունավոր է, ավելի այսօրվա երիտասարդ Հայաստանն է, գունավոր, գեղեցիկ, հետաքրքիր նոր միտումներով, եւ նաեւ տեսահոլովակներում էլ, ինչպես ասեցի, փորձում ենք ամեն անգամ մի նոր հայկական էլեմենտ ներկայացնել, ինչ որ մի բան ներկայացնել։ Հուհայի դեպքում դա վերնիսաժն էր, հայկական գորգեր։ Դա գորգերն էին, գորգագործություններ, այն ամեն ինչ որ կապված է թելի հետ, ու մեր կանանց այդ աշխատանքը։ Եվ կա մհերը իմ շատ սիրելի։ Նաև իմ։ Շնորհակալ եմ շատ։ Մհերը փորձել եմ երևի ներկայացնել իմ պատկերացրած հայ մարդուն։ Շատերը ասում են, որ
տպավորությունը իր հայրենասիրական է, հայրենասիրական է, ավելի շատ ոչ թե Հայաստան որպես Հայաստան այդպիսի կոչ ունի սա, ես նույնիսկ չգիտեմ էլ այս ամբողջ ձայնը սկավառակի մեջ Հայաստան բառը մեկ անգամ հնչում է, թե չէ, շատ կարճ է, ուհայի մեջ, Արմենիա, հա, հիշեցի, հա, այսինքն ինքը ավելի հայ մարդու մասին է, այն մարդու այն տեսակի, որին, որ ես հավատում եմ, որը ես ուզում եմ տեսնել, որը, որ կարծում եմ, որ կարող է փոխել շատ, շատ բաներ և շատ հարցերի լուծում տալ։ Շատ արագ ես պիտի խոսիմ այդ երկերում մասին, քանի մգարջ հարցում ունիմ երկերում մասին, բայց նախ հարցումը պիտի, որով է դվսիր, որ այս ծանասկավարագի մեջ կրետ է Հայաստան անունը չգա, և այսպես շատ փուրեն եղավ հարազատ սկացումներու արդյունք կգարձեմ, բայց թույլ դուր շատ փոքր անձնական հարցում արցնեմ, սիրուշոն որպես մայր, որքան կարիք է սկաց նման ծանասկավարակ հրաբարագելու, այսինքն երբ երկու որդի մայր ես, նաև հոնգա հայ մայր լալու պատասխանատվություն, հայ մայր, որ թուն, որ շատ մոդեն ծանոթ ես սպիրքին, գիտես հայ մորդերը, որ կան կարևոր եղած է հայաբահբանման կորձի մեջ, բայց անշուշտ հայ մայր ամեն դեղ ունի կարևոր տեղակադարություն, ասպարակային որպես երկու որդիներու մայր ես, կարծեմ, որ նաև այդ մեկը ինչ-որ փոքր դեղ ունի այս նման ոճի ծանասկավարակ հրաբարագելու մեջ։ Ինձ էլի հարցրեցին մի քանի անգամ, ու շատերն ինձ կասում էին, հիմա երբ որ արդեն հղի կլինես, կսկսես օրորոցային երգեր գրել, և այո, երբ որ երեխաներ ունենաս, կզգաս վրա այդ օրորոցային, և այնուամեն, որից հետո ես փաստորեն ամբողջ այդ ընթացքում, երբ որ պետք է ծնվեին երեխաներս, և երբ որ ծնվեցին, ես ձայնագրում էի այս ձայնասկավառակը, որը, որ շատ բացարձակ օրորոցային չէ, շատ ուժեղ է, շատ իսկապես շատ ուժ կա մեջ է, և կարծում եմ, որ իմ բացատրությունը ամեն դեպքում դա է, որ թեկուզ հենց որպես ծնող դա ավելի պաշտպանողական զգացողություն է, բայց գսեն չէ, որ գինը երբ մայր դառնա, շատ ավելի կզորանա, և երևի դա արտահայտվեց էստեղ, ինձ մոտ ոչ թե դեպի օրորոցային գնաց, այլ ավելի հակառակը ուժեղացնել, որովհետև ամեն դեպքում երկու տղաների մայր եմ, և դա պարտավորեցնող է, և ուզում եմ, որպիսի իրենք էլ լինեն ուժեղ, ու լինեն այնպիսին, ինչպիսին, որ իմ պատկերացրած հերոսներն են, իմ պատկերացրած իրականության մեջ մարդիկ են։ Ամենայն թեպս այդ փորձառության մասին քիչ ետ կխոսիմ, շատ ավելի գարջ, բայց ես պիտի վերադառնամ երկերուն, և 301-ը Սինքրիստոնյան նվիրված, հոնգան աղոտքի դողեր, իսկ դեր զորը գրված արևմտա հայերենով։ Այո։ Ինչու համար։ Եվ արևմտա հայերեն հատվածի հեղինակը ես եմ ել։ Այո, այո։ Ինչու համար, որովհետև դեր զորը, երբ որ գրում էի այդ երգը, մինչ այդ դիտում էի շատ տեսանյութեր, միշտ գիտեի, որ այդ տեսանյութերը գոյություն ունեն, բայց միշտ ցավ էի ապրում, և չէի կարողանում դիտել, երբ որ տարիքով կանայք պատմում են, թե ինչպես են հիշում, ինչ հիշողություններ ունեն ցեղասպանությունից, և միշտ խուսափում էի դիտել, որտև գիտեի, որ շատ եմ ազդվելու, հետո երբ որ պետք է գրեի դեր զորը, և պետք է փորձեի իմեջ գտնել այդ ուժը, զգացմունք և զգացողությունը, որպիսի վերարտադրեի դա, հասկացա, որ պահն է, որ պետք է ինձ դրամադրեմ, նստեմ և դիտեմ, և հասկացա, որ դա այդ միակ բանն է, որը, որ ինձ կկարողանա դնել այդ հոգեվիճակի մեջ, որ կարողանամ իրական ներկայացնել այն, ինչ զգում եմ, և մի շրջան տրամադրեցի դրան, որ իսկապես նստեցի և դիտեցի այդ տեսանյութերը, տարբեր կանանց, ովքեր այսօր տարբեր երկրներում են ապրում, Արգենտինայում, այստեղ, ինչ հիշողություններ ունեն, և ինձ հասցրեցի իսկապես այդ հոգեվիճակին, որ ինչ-որ մի կերպ ծնվեց երգը, և այդպես էր, ու արևմտահայրեն, որտև նախ այդ կանայք բոլորը խոսում են արևմտահայրեն, ու պատմում են, թե ինչպես իրենք
փոքր երեխային, եւ կրկներքի խոսքերն էլ հենց դա է, որ հիշում եմ, թե ինչպես մայրս, հայրս եւ այն եւ այն։ Իսկ դա շատ կարեւոր էր, որպեսզի լիներ արևմտահայերեն ինձ համար, եւ կարեւոր էր, որ այն հատվածները, որոնք ավելի պատմում են, թե ինչ է եղել, լինի անգլերեն, որպեսզի հասկանալի լինի օտարներին։ Իսկ կրկներքի հատվածը, որտեղ որ պատմվում է աղջկա զգացողությունը, զգացմունքը, դա լինի հայերեն, որտեվ դա մերն է, դա մեր ցավն է, իսկ պատմությունը դա մի բան է, որը պետք է բոլորը իմանան։ Եվ դեսահոլովակը շատ յուրահատուկ, կա Հոն Անշուտո Սպիրկը, Լոս Անջելեսի մեջ նկարանված, և կա Անշուշտ Անին։ Որքան վտանգավոր արգածախնդրություն էր Անիի մեջ նկարահանում կատարել, հակառակ որ մենք հետևեցանք այդ գարչ վերակրական ժապավենին, ուր գբատմես այդ, վստահեմ, որ բոլորը դիտածեն, թե ինչպիսի խենթություն էր, որ Սիրուշոն որոշած է ընել և երթալ նկարանել Անիի մեջ։ Ինչու՞ մար պետք էր լար անպայման արևմտահայ Հայաստանը, ինչու՞ մար որոշեցիր անպայման երթալ Հոն, և ինչու՞ Անին մասնավորապես։ Միշտ ուզեցել եմ գնալ Անի, ու միշտ չի ստացվել, որովհետև հաշվարկել ենք հնարավորությունները և ռիսկերը, և գտել ենք, որ անհնարին է կամ լինելու, կամ իմաստ չունի, և այլն, և այլն, բայց մի պահ եկավ, որ արդեն չէի ուզում ուշադրություն դարձնել այդ ռիսկերին, ու հասկացա, որ ինչ-որ շանս կա, որ մի գուցե կստացվի, և որոշեցինք, որ գնանք, ուղակի վերցնենք և գնանք, և հասկանանք, թե տեղում ինչ կլինի, ինչ խնդիրներ կառաջանան։ Խնդիրները շատ ավելի շատ է, ինքան կպատկերացնեինք, որ կլինեն, բայց մեծ խմբով էինք մեկնել։ Այո, ի՞նչ կա, մեծ խմբով էինք մեկնել, շնորհակալություն, և կարևոր էր այն, որ իսկապես բոլորիս ցանկությունը մեծ էր նկարահանելու, ինչ էլ որ լիներ, ինչպես էլ որ լիներ, և իրականացուցիք, այսինքն անգարելին դարձավ գարելի, հեռախոսներով, տարբեր տեսախցիկներով, տարբեր կամերաներով, որովհետև ծեր ինչ որ դեղյակ եմ այդ գլխավոր կամերան, որ պետք է անով նկարահանեի, կանոնք արդեն ծեր հետ չէին, կրաված էին։ Ամբողջ էքուիպմենթը, ամբողջը պահվեց Թուրքիայում, բոլոր սարքավորումները պահվեցին Թուրքիա սահմանի վրա, և չթողեցին, որպեսզի անցկացնենք ներս, որ կարողանանք տանել Անի և նկարահանել, և անդադ փորձում էին խնդիրներ ստեղծել, և շատ հետաքրքիր էր, ասում այդ զգացողությունը, նույն ֆիլմ պատրաստեցինք, documentary, որը որ այսօր էլ կա YouTube-ում, կարող եք գտնել documentary-ին, որի մեջ պատմվում է այդ ամբողջ ճանապարհորդության մասին, թե ինչպես գնացինք Անի, կարսում մնացինք, ինչպիսին էին փողոցները, ինչպիսին էին մարդիկ, բնականաբար չկային հայեր, մենք տարօրինակ զգացողություն էր, որ մեր հողի վրա էինք, բայց օտար էինք այնտեղ, այսինքն մեզ մեր հողի վրա ասում էին, թե ինչ անենք, ինչ չանենք, դա մերն է ամեն դեպքում, դա մեր տարածքն է, դա մեր եկեղեցին է, հայերեն խոսքեր մարդիկ գրված վրա, և չգիտեմ, կարող են այս ամենը դիտել, որպեսզի ավելի լավ պատկերացում ունենան։ Իդեպ տղաներն էլ, ովքեր որ հիմա նկարահանում են, իրենք էլ էին մեզ հետ եկել, մեր ամբողջ։ Եվ սիրելի ուղդիրներ, մենք կվերադառնանք մեր հարցազրույցին, Սիրուշոյի հետ ենք տակավին, Սիրուշոն մեզի կպատմի Արմադի մասին, Արմադը, որ մեծ ցնցում էր մեր հայկական երկարվեստի մեջ, արդեն 1.5 տարվա ցանկ ունի Սիրուշո, այսինքն հոկտեմբեր 2016-ին ներգայացիր Արմադը իր ամբողջությամբ, հակառակ որ մենք բադարիգներ արդեն լսած էինք, որովհետև իսկապես ընկերային հաղորդակցության ցանցերը շատ լավ ծևով գոկտակորձես, և այդ բոլորը շատ լավ գնաբաստ է։ Իմ թիմը այդպես չի կարծում, իրենք գտնում են, որ ես քիչ եմ տեղադրում։ Չէ, կարծեմ ճիշտ չափին է, և ես բիդյուի խոսիմ նաև Զարթոնքի մասին, որովհետև Զարթոնքը ինքնին շատ քեղեցիկ տեսահոլովակ, մարդական ոգիով, Մուրադ Մշեցի հետ կորձակցությունը ինչպես եղավ, և այդ մարդական դեսարաններուն նկարահանում այդ բոլորը ինչպես եղան։ Զարթոնքը, եթե կար երկ ձայնասկավարակում կրոնի վերաբերյալ, եթե կա էլի հայերին ցեղասպանության վերաբերյալ, պետք է անպայման լիներ նաև ֆեդայիների հետ կապված, և հայկական այդ տեսակ ոգու
նվիրված երգ, որը որ եղավ Զարթոնքը։ Եվ ուզում էինք նորից էլի դիտել էի շատ տեսանյութեր, որտեղ հատկապես Ղարաբաղյան պատերազմի ժամանակ ինչպես են մեր ֆեդայիները պարում միասին, եւ ուզում էի ցույց տալ, ոչ թե եթե պետք է անդրադառնամ ֆեդայիների թեմային, ոչ թե հուզել մարդկանց եւ այդ վիճակում ներկայացնել, այլ ավելի ոգևորել, որ այ այսպիսին է ոգին, որովհետեւ դա կարծում եմ մինչ այսօր շատ ավելի քիչ էր ներկայացվել որպես մեր ոլորտում, որպես երկ, որպես պար։ Մի քիչ ավելի շատ կարծում եմ երկարվեստում ներկայացվում է այլ կողմից, թեկուզ հենց այդ, թեկուզ հենց ֆեդայիներին, եւ ես ուզում էի ցույց տալ, որ դա քիչ պակաս կարևորություն չի ունեցել, եթե ոչ շատ ավելի դրթող ու ուժ տվող հանգամանք է եղել այն, որ նույնիսկ ամենադժվար պահին երգով ու պարով կարողացել են հաղթահարել, կարողացել են իրենց մեջ ուժ գտնել, իրար ոգևորել։ Եվ շատ գեղեցիկ զուգակատիվություններ, որ 2016 տարվան մեջ ներգայացվեցավ ապրելյա քարորիա մադերազմեն ականի մամիսի հետ։ Եվ հետաքրքիր էր, որ երգը գրվել է դրանից դեռ 1.5 տարի առաջ, պատերազմից, քարորիա պատերազմից 1 տարի ու կես առաջ է գրվել երգը։ Այն ժամանակ ընդհանրապես չկար այս ամենը, ընդհանրապես պատկերացում չունեինք, թե ինչ է հետո լինելու, բայց համընկավ, ուղղակի ձայնը, մինչև ձայնագրություններ, մինչև տեսահոլովակ, ու տեսահոլովակում էլ շատ դժվար էր խնդիրը, որպեսզի ստանայինք իսկապես այդ ուրախությունը եւ դա լինի անկեղծ, չլինի շինծու։ Օրեր առաջ հանդիպել էի մարդկանց հետ, ովքեր ում հետ որ պետք է այդ օրը անցկացնեինք միասին եւ նկարահանեինք եւ այդ խնջույքը փորձեինք ներկայացնել, եւ հիշում եմ, երբ որ իրենք բոլորը կանգնած էին եւ իրենց ասացի, որ ուզում եմ այսպիսի բան անել, ուզում եմ պարենք, ուզում եմ այնպես պարենք, որ դա լինի իրական, եւ այլն եւ այլն, ուսերով, ոտքերը զարկելով, թե կեղտի մեջ, թե ուղակի իսկապես ներկայացնել այդ իրականը, բոլորը կանգնած էին եւ մի քիչ ավելի տղամարդկանցից, տարիքով տղամարդկանցից մեկը կանգնեց, ասաց, բայց դու համոզված ես, որ դա կարող ես անել։ Ես զարմացա, որովհետեւ այդպեսի բան վերջի շրջանում չէր եղել, որ այդպեսի անվստահություն չէի զգացել։ Համոզված ես, որ կկարողանաս անել։ Մենք կարծում ենք, որ կարող, միգուցե չկարողանաս դա անել, որովհետև ամեն դեպքում աղջիկ ես, ամեն դեպքում քեզ տեսել ենք այլ ոճում։ Եթե պետք է կիսատ լինի, եթե պետք է չկարողանանք դա փոխանցել, քեզ շատ սիրում ենք, քեզ շատ հարգում ենք քո արած գործունեությունը, բայց մենք երևի մաս չկազմենք։ Ասացի, լավ, եկեք փորձենք, սովորացրեք ինձ բարերը, սովորացրեք հերթով այն ամենը, ինչ որ կա։ Ասաց, լավ, բայց ինքն էլ թերահավատորեն մի քանի օր փորձեր արեցինք, հետո սկսեցինք ավելի լավ իրար ճանաչել, ու ես հիշում եմ արդեն տեսահոլովակի նկարահանման օրը, երբ որ արդեն ամեն ինչ պատրաստ էր, այդ մարդու խոսքերը եւ վերաբերմունքը որքան էր փոխվել, եւ պատկերացումը իմ մասին որքան էր փոխվել, որքան էր փոխվել մինչ այդ, ինչ ուրիշ պատկեր էր, եւ ընդհանրապես մի քանի օրերի ընթացքում, երբ որ ավելի լավ էր ինձ ճանաչել եւ տեսել իմ մոտեցումը երևի կոնկրետ այդ գործին, չեմ կարծում, որպեսզի հիմա չկրկնեմ ուղղակի, թե ինչ խոսքեր ասաց ինքը, ուղղակի իսկապես ինքն էլ ոգևորված էր, ու հետո ինձ ասեց, ինձ կասես, որտեղ է ցես արմատներդ, որ կողմից են, ասեցի, դե մամա, այս կողմը մուշից է, մշեցի են։ Ասաց, այ դրա համար կարողացար դու սա անես, այ դրա համար, այդ մուշն էր, որ խոսաց քո մեջ։ Չգիտեմ, մուշն է խոսում իմ մեջ, թե ինչն է խոսում իմ մեջ, բայց ինչ-որ մի բան հաստատ խոսում է, որ ստեղծում այդ ցանկությունը ինձ մոտ այսպիսի բաներ անելու, այս տեսակ երաժշտությունը սիրելու երաժշտությունը իսկապես ամբողջ ոսկորներով։ Ամենայն թվս այս ցենասկավարակը շատ քեղեցիկ, ինչպես ասի Այցե Դոմսը, որով հետև քիչ առաջ ասի Հոնգա Սայատնովան, գա մեր Հայգանը Շուղագանը, գա Աղոտկը Շարագանը, Գոմիդասը, գա Ջազը Վահագն Հայրապետյանի մորցանքով ողջունելու, որով շատ քեղեցիկ։ Գարձեմ, դա այս մեկը պետք է լավ դարիներ առաջ ցերասկային երաժշտական մրցանակը Փաշխտյան ընթացքին հավատում եմ ներգայացուցիր, չէ՞, ջազային դատարան, հերանում եմ ներգայացուցիր, եւ այնք
այնքան քեղեցիկ ստացված էր, որ շատ ճիշտ որոշում է գարձեմ, որ անգանոնը ներգայացվեցավ Վահագնին։ Իսկ ասեմ, որ ես Վահագն Հայրապետյանի հետ առաջին անգամ, երբ որ ելույթ եմ ունեցել, ես այդ ժամանակ 9 տարեկան էի եւ երկել եմ Կոմիտասի Լորիկը։ Հիմա ես ուրախացա։ Եվ գա նաև վիդեոզեմ խոսինք անդարբեր աշխարհի մասին, որովհետև գա Հոն Սիմֆոնիկ նվագակցություն։ Այո, Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ ներգայիս Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախումբ, նախավես Հայաստանի երիտասարդական նվագախումբ, եւ որպես երգիչ որքան ավելի դարբեր է սիմֆոնիկ նվագակցությամբ երգել ես իրոք։ Այսօր ունենք հիանալի երաժիշներ, թե Հայաստանում ապրող եւ թե դրսում, եւ դա էլ, այսինքն երաժշտություն, որպես եթե պետք է ներկայացնեի եւ հայկական իրականություն, դա պետք է մաս կազմեր։ Եվ հիշում եմ այդ ձայնագրման շրջանը, երբ որ ձայնագրել ենք, յուրաքանչյուր գործիքի հետ իսկապես հոգի է դրվել, յուրաքանչյուր գործիք զգացել ենք, թե ինչպես ենք ձայնագրել։ Եվ այս երգը ուղղակի անտարբեր աշխարհը կարելի է ինձ համար Այո։ Ես կարող եմ սա ուղղակի հանել ամեն ինչ վրայից, միայն դնել ներողություն գործիքավորումը եւ այդպես լսել։ Նույնիսկ եթե հանես վրայից ամեն ինչ, ինքը այդքան արդեն ամբողջական ու գեղեցիկ է։ Փորձում եմ աշխատել հնարավորինս շատ տաղանդավոր երաժիշների հետ, ընդհանրապես տաղանդավոր մարդկանց հետ։ Ես սիրում եմ տաղանդավոր մարդկանց։ Միշտ լավագույնը պետք է լա։ Միշտ լավագույնը, եւ ինչպես ասում են, աշխատում եմ միշտ լավագույնների հետ, ինձ շրջապատում են այդպիսի մարդիկ եւ ինձ գրավում է տաղանդը մարդու մեջ, այդ աշխատասիրությունը, դա ինձ համար գրավիչ է, դա ինձ համար հաճելի է։ Եվ որքանոն հետդ աշխատողները գոհոքնին, որովհետեւ պահանջկոտես, բծախնդիրես, եւ անպայման ես գիտեմ սիրուշոն որքան լավ դեսագի համար ասեմ սիրելի ունգընտիրներ, որովհետեւ միտքը դրած անպայման պետք է ընե, եւ անոր համար արդյունքը միշտ կլա, ասեմ գադարյալ։ Որքանով եք հոգնում։ Այո, ասեմ, որ մեր ստուդիոներն դուս արդեն մեզի հետ է ագան, մեզի դեն ունեն, Սիրուշոյի նաև ստուդիոյեն ներս նգարանող խմպագը։ Այո, Դավիթը եւ Գերասը։ Եվ անցնող ամիսներում որքան շատ չարչարած է Սիրուշոն այս իրամպոչ անցնագազմին, որովհետև արմադը սիրելի ու գնդին։ Ինտերես ասում են չէ, որ հետո ես հետ տուն են իրանք ինձ հետ գալու են։ Ճիշտ, եւ արմադի շրջակայությունը դարբեր ծամակամասներով, ուրեմն Սիրուշոն Ավստրալիա, Ամերիկա, այսինքն խոսինք եթե դարբեր շրջաններ, նախ մեծ մենահամերգի մասին ես չխոսեցա, որովհետև այդ մեկը նաև ինքնին շատ լավ ասեմ comeback էր, որովհետև Կումայրութեն էդ ետ։ Ոյ հա, դա։ Ինչպես իրականացուցիր այդ մեկը, այսինքն արա կարծեմ առաջին դողը քանի մամիս է ղաձրը, երեք ամսականների երեխաս։ Այո։ Եվ թիվ 1-ը, այսինքն առաջին երեխան, երբ ծնտապերած է իր, այսինքն որքան դժվար գլա գինարարածին համար առաջին ծնտապերածին։ Ես ասում եմ, դա երբ որ դրա մասին ասացի մի քանի ամիս առաջ, որ ասացի մամայիս եւ ընկերներիս ասացի, այսինքն 3 ամիս հետո ինչքանով է հնարավոր համեր գնել, այսինքն խենթ է, ուղակի անհնար, ուղակի։ Հետո մամայս հարցրեց, ինքն էլ ասաց, որ չէ, չէ, կտանջվես, հնարավոր չի երեխայի վերելը։ Հետո papայս ասացի, ասի papa ուզում է սպիսի բան է մտածել, հնարավոր է, ասաց քո դեպքում հա իհարկե։ Մի մտածի։ Ու միշտ երևի հայրս իմ մեջ այդ ինձ ճանաչում է միգուցե այլ կերպ։ Մայրս ավելի սրտացավ ու չի ուզում ես հանկարծ այդ դժվարությունը անցնեմ, որտեղ իսկապես բնականաբար դժվար շրջանա դա։ Ես վազում էի, որ փորձերից վազում էի տուն անընդհատ այդ ճանապարհը, եւ Ամերիկայում էի, եւ դժվար էր թեկուզ հեռավորության առումով, բայց ամեն դեպքում հնարավոր եղավ ինչ որ մի կերպ։ Որտեղ մամային եւ բաբայի մասին սկսանք խոսիլ, պետք է անպայման խոսինք մեր շատ սիրելի Սյուզան Մարկարյանին եւ Ռաչի Արությունյանի մասին,
Գիտենք բոլորս, որ Սիրուշոյի գազմավորման մեջ որքան մեծ թեր ունի իր արվեստագետները։ Ես պիտի խոսեմ, որ դեպի յուրաքանչյուր մարդ Արարատի գազմավորման մեջ յուրաքանչյուր ձնող իր թերագադարությունը ունի, յուրաքանչյուրին համար իր գերբարը, իր դիբարը գլա մայրը եւ հայրը, սակայն այս բարակային խոսքը արվեստագետի մասին է։ Երկու արվեստագետ ձնողներ իրենց բոլոր շնորները այսպես տապած են իրենց ցուստրին վրա, իրենց մեկադիկ զավգին վրա, եւ այսօր գիտեմ, քո ձնողները որքան կհեբարդանան քեզմով, իրենց համար որքան ուրախություն է ասել, որ այո, Սիրուշոն մեր ցուստ Սիրուշո, գիտեմ, որ միշտ երբ լա մեգումը ձնող լա ձանոտ անձնավորություն, ընդհանրապես միշտ փախտադական գտնեն, եւ երեխային համար ադամ փող ճամփան անցնելը լա դժվար, որովհետեւ երբ երկչուի մասին է խոսքը, պիտի ասեն, «Ա, Սյուզան Մարկարյան աղջիկն է, արդյոք Սյուզան ինչա՞պ լավ գերք է»։ Սակայն այսօր բնականաբար դարիներ առաջ այդ բոլորը վերացած էին, այդ հոգությունը չունեիր, բայց ինչպես ասիր, Սյուզան Մարկարյանը շատ սրտցավ է, որովհետև գիտե որքան հոգնեոցիչ է։ Ես նախապես կհիշեմ Սյուզանի այդ մեկ հարցազրույցներ ընթացքին խոսած է, թե ընդհանրապես երգիչները, երաժիշտները կամ ընդհանրապես շոու բիզնեսի մեջ ողները կամ երկարվեստի մեջ ողները չեն ուզեր այդ ծավակները նույն ճամփան անցնին, որովհետև գիտեմ որքան դժվար է, որքան հոգնեցուցիչ, որքան խոչընդոտներ կան։ Բայց եւ այնպես, երբ անցը գծնի դաղանցավոր, երբ անցը գծնի արվեստագետ, այդ մեկ արդեն կարելի չէ թաքցնել, կարելի չէ ասեմ ցևով արգիրել, որպեսզի զավակը շարունակե այդ ասպարեզը։ Ինչ որ եղած է քու բարակայիդ, այսօր Սիրուշոն նաև նոր դարվան արիթով իր մորը դեսալովագին նաև փեմատրիչ եղած է, նաև փեմատրական աշխատանքներով սկսած է սպաղիլ, նաև այդ մեկը ժառանգած հայրիկ են։ Ուրեմն Սիրուշո, այսօր հայրը եւ մայրը, եկուր մորնանք ինձ արվեստագետի ասպարեզները, որպես ծնող, որքանով քեզ թեև տիկուն կգանկնին, դրված լալով, որ նաև կա ունիս երկու փոքր երեխաներ, այսքան շատ խիտ հակեցած ժամանակացույցով ինչպես կնասնել այս բոլորը։ Մի անգամից մի քանի հարց կար, հիմա փորձեմ։ Ես սկսիր դեղեմը, պատասխանը։ Ծնողներս իհարկե մեծ դեր ունեն իմ կյանքում, ինչպես եւ յուրաքանչյուրի, բայց իմ երևի նաեւ ավել, որովհետեւ նաեւ նույն բնագավառի մեջ ենք աշխատում եւ իրենցից շատ բաներ եմ սովորում, սովորել եւ սովորում եւ դեռ կսովորեմ, որովհետեւ երկուսն էլ հետաքրքիր է, այդքան տարիներ իրենց ճանաչում եմ, բայց դեռ շատ սովորելու բաներ կա, չեն դադարեցնում, որպես իրենք ամեն մեկը իր աշխատանքի մեջ չեն դադարեցնում ինձ զարմացնել։ Իսկին երբ որ թվում է, թե լավ, երևի արդեն ինչ-որ մի պահ եկա, որ այսքան էր կամ պատկերացումը կամ թե ինչ պետք է արվի սահմանափակվեց, բայց չի սահմանափակվում, դա միշտ ինչ-որ նոր մտահաղացումներ կան, հորս մոտ միշտ նոր ներկայացման մտքեր կան, և դա ինձ շատ ոգևորում է, և նաև այդ մոտեցումը աշխատանքին ինձ համար ամեն դեպքում որպես առաջին օգնություն, այս պահին արդեն, այսօր արդեն առաջին բանը որպես օգնություն, որ կարող են ինձ անել, դա իրենք առողջ լինելը և իրենց առողջությանը հետևելն է։ Դրանով արդեն շատ թեփտիկուն կլինեն, ինձ առաջին կարևորությունը դա ինձ համար։ Մեկ ադիկ զավակ մեծ պատասխան ունի երկու ծնողներով։ Շատ սխալ բան է, շատ սխալ բան է այդ մեկ զավակ լինելը, ես դրա համար միշտ ուզեցել եմ ունենալ շատ երեխաներ։ Հիմա երկուք են։ Հիմա երկուսն են, մի ժամանակ մտածում էի, որ պետք է 5 երեխա ունենամ, հիմա չգիտեմ դեռ ինչ եմ մտածում, բայց չէ, լավ է, երբ որ լինեն շատ երեխաներ։ Իմ դեպքում այնպես է ստացվել, որ ես ծնողներիս եւ աղջիկն եմ, եւ տղան եմ, եւ փոքր աղջիկն եմ, եւ մեծ տղան եմ, եւ այլն եւ այլն, բայց ամեն դեպքում դա էլ է ինձ ուժեղացրել, սարքել այնպեսին, ինչպեսին, որ այսօր եմ, շնորհակալ եմ ծնողներիս միշտ։ Մեր տանը շատ հստակ գիծ է դրված աշխատանքի եւ ընտանիք ասվածի միջև, այսինքն մեր աշխատանքը տուն չենք վերում երբեք եւ տունն էլ չենք տանում աշխատանքի մեջ մտցնում, դրանք շատ տարբեր բաներ են, տանը բոլորս մոռանում ենք ով ինչ մասնակցություն ունի, ուղղակի ընտանիք ենք, ես էլ փորձում եմ նույնը անել իմ ընտանիքի հետ։ Իսկ Սյուզան Մարկարյանը բացակայությանը որպես տատիկ ինչպես է երեխաներուն հետ։ Շատ լավ, երկուսն էլ, եւ հայրս եւ մայրս, իրենք էլ են շատ կապված երեխաների հետ, երեխաներն էլ իրենց հետ են շատ կապված։
Հիմա այս պահին կարծեմ տղաներիցս մեկը իրենց մոտ է, այնպես որ չգիտեմ, արդեն սովորել են իրենք էլ, եթե մի քանի ժամ չեն տեսնում, այնպես են կարոտում, կարծես մի քանի ամիս չեն տեսել, ու ասենց գրկախառնություն։ Սիրուշո, երբ երկար ճանապարհորդություն ունենաս, երբեմն նկատած ենք, որ նաև երեխաներդ կլան քու հետ, որքան ինչպես կարելի է կազմակերպել այդ պահը։ Ես որպես մայր չեմ գնար պատկերացնել ինձ ինքս այդ վիճակին մեջ, երբ նաև միաժամանակ կլան երեխաներս իմ հետ եւ նաև կարնամ անոնց հոգ տանել։ Եթե համերգային շրջագայություններ են լինում, համերգային շրջագայություններս նախ փորձում եմ այնպես անել, որ հնարավորինս կարճ լինեն։ Նույնիսկ այստեղ, որ եկանք, հասցրեցինք անել շատ բաներ, բայց սա ընդամենը տևում է կարծեմ մոտ 4 օր։ Այսինքն, ներոցն, այսինքն ավելի խտացրել ենք այդ ժամանակը, որի մեջ որ պետք է տեղավորվենք եւ աշխատենք, եթե այս ամենը այլ ժամանակ կանեի մեկ շաբաթում, երկու շաբաթում ավելի երևի, այս դեպքում անում եմ 4 օրվա մեջ, որպեսզի հասցնեմ վերադառնամ իրենց մոտ։ Իսկ երկար ճանապարհություններին դե բնականաբար ամուսինս շատ հաճախ մայրս է լինում, հետո փորձում եմ ես էլ այնպես մեծացնել տղաներից, որ չնայած նրան, որ շատ փոքր են, բայց ինքնուրույն լինեն ու իրենք էլ ինքնուրույն են ու խելացի։ Եվ ինքդ կդասնաս իրենց մեջ, այսինքն թուն նաև եղած ես երջուհի մոր զավակ եւ նաև թուն նին փորձառությունը ապրած ես, չէ՞։ Այո, եւ դրա համար գիտեմ, որ դա հնարավոր է անել, որովհետեւ շատերի համար չեն պատկերացնում ինչպես է հնարավոր համատեղել այս կյանքը, այս աշխատանքը եւ ընտանիքը կամ երեխան, բայց ես տեսել եմ ինչպես է դա մայրս անում եւ ինձ համար որպես երեխա դա ինձ շատ ավելի այլ կերպ է օգնել, որպեսի մեծանամ, այսինքն տեսել եմ մորս որպես աշխատասեր կին, ես հարգում եւ գնահատում եմ բոլոր կանանց, ովքեր աշխատում են, տեսել եմ որպես ձգտող կին եւ դա ինձ համար եղել է օրինակ, երբեք չեմ զգացել իր բացակայությունը որպես այդպիսին, երբեք չեմ հիշում, որ կարիք ունենամ իր եւ ինքը այնտեղ չլինի, ու դրա փոխարեն ստացել եմ նաեւ այ դա կերպար ուժեղ մարդու, ուժեղ կնոջ, որը ես էլ փորձելու եմ լինել իմ երեխաների համար։ Սիրուշո, այս արմադը, արմատ ցենասկավարակը ընդհանուր նախագիծ է, ոչ միայն ցենասկավարակ, արդեն կա վավերագրական ժապավենի կամ ֆիլմի նկարահանումները, գիտեմ, որ քանի մորով լիփանան էիր, բայց նաև գրծար հոս քիչմը նկարահանումներն էր, այդ մասին գուզես փագակի ձերփանանք, թե ոչ, արանգալ պետք է մնա մինչև նկարահանումներու ավարտը եւ ֆիլմի դուրս գալը։ Կարող եմ ասել, որ ինչպես արդեն ասացի, ֆիլմում տեղ է գտնելու հայկական հայ համայնքների առօրյան պատմությունը, ցանկությունը այն է, որպեսի ներկայացնենք տարբեր երկրների հայերի, որ ամեն երկիր ունի իր համայնքը, նաև Հայաստանին վերջում ներկայացնել, թե ինչքան շատ հայեր կան, ինչ հետաքրքիր մարդիկ կան, որ զբաղվում են ինչ աշխատանքներով, ինչ առօրյայում են ապրում, ինչպես են պահպանում իրենց հայ լինելը, ինչու են պահպանում իրենց հայ լինելը, ինչու է դա այդքան կարևոր իսկապես, որովհետև բոլորս չէ դրա մասին ամեն օր հնչում է, փորձում ենք անել, տանը երեխաներին հայերենը սովորեցնել, դրսում ապրող մարդկանց մասին է խոսքը, հայերենը սովորեցնել, այդ հայրենասիրությունը ինչու է դա արվում, փորձում եմ հաղորդման միջոցով դա բացահայտել, այսինքն ես ինքս ինձ համար դա երբի բացահայտել եմ, բայց փորձում եմ հաղորդման միջոցով բացահայտել նաև մարդկանց համար եւ նաեւ ցույց տալ, որ այդ հայ ասվածը շատ ավելի մեծ է, քան մի երկրում ապրող մեկ համայնքը կամ միայն Հայաստանի հայությունը կամ միայն մեկը, դա շատ մեծ գաղափար է եւ ամեն մեկը լինի դա որտեղ էլ որ ապրելուց լինի, ինքը իր ունի լիարժեք իրավունքները հայ կոչվելու եւ կուզեի տեսնել շատ ավելի միավորված այս բոլորին, այս բոլոր մարդկանց հաղորդումը երևի գաղափարը եւ ցանկությունը դա է, նպատակը դա է, որպեսի միավորել այս բոլոր մարդկանց տարբեր համայնքներում ապրող, որպեսի միավորել
Եվ միաժամանակ ունի նաև երևի արմատը։ Այսինքն նաև պատկամ, անոնք որոնք իչ մավելի հերացած են իրենց արմատներով վերաթարնալու իրենց արմատներ։ Դե դա ցանկություն է, դա պարտավորված պետք է չլինի, բայց երևի ամեն դեպքում որքան նայում ենք, որքան ես էլ շրջում եմ տարբեր երկրներով, ինչ որ մի շրջան ինձ մոտ կար, երբ որ ես ինքս հարց էի տալիս, իսկ ինչու պետք է դա, ինչու չգնալ, չխառնվել այլ ազգերի հետ եւ մի քիչ հեռանալ միգուցե արմատներից, եւ ամեն մեկը ունի իր որոշումը այդ հարցում, եւ բոլորն էլ ընդունելի են միանշանակ։ Երբեք չեմ կարող դատել, երբեք չեմ կարող ինձ թույլ տալ որևէ մեկին մեղադրել արմատներից հեռանալու համար։ Չէ, այնքան մարդիկ կան, ի դեպ, ովքեր հեռացել են արմատներից, բայց միգուցե չեն խոսում լեզուն, միգուցե չեն տիրապետում պատմության այդքան լավ, բայց կայացել են իրենց աշխատանքի մեջ, իրենց մասնագիտության մեջ, եւ արդյունքում նույն հայրենիքին շատ ավելի օգտակար են եղել, քան եթե իմանային լեզուն, իմանային այս ամենը, բայց որևէ տեսակ կապ չունեն այն երկրի հետ։ Այնպես որ դա շատ զգայուն հարց է, թե որն է հայը, հայրենասերը, հենց դրա համար ասացի, բոլորն էլ իրավունք ունեն կոչվելու հայ, ամեն մեկը իր տեսակի մեջ, եւ իհարկե ողջունել է ամեն դեպքում, որ պահպանվում է բլեզուն երեխաների մոտ, որ այդքան հավատքով, Հայաստանում մենք այդ խնդիրը չունենք, Հայաստանում մենք շատ խնդիրներ չունենք, որոնք որ որոնց հետ առնչվում է սփյուռքը, այդ հայաբահբանության հարց, լեզվից սկսված մինչև գոյատևման հարց, պարտադրել է երեխաներին, որ մտածելը դպրոց գնալուց, հայկական դպրոց թե այլ դպրոց, իսկ ինչ օգուտ ունի հայկական դպրոց, այնքան շատ բաներ կամ մտահոգություններ ունի մարդը ապրելով դրսում հայապահպանության հետ կապված, որը Հայաստանում ապրելով ուղղակի դա տրված է եւ դա չես մտածում։ Եվ այս ամենը կա, եւ դա դրա մասին ցանկանում եմ խոսել, ներկայացնել, որ այս մարդիկ ապրելով ընդհանրապես այլ իրականության մեջ, այլ միջավայրում, բայց նվիրում են իրենց կյանքը հայկականը պահպանելու ինչ որ մի ուղղության, դա կլինի իրենց ընտանիքում, թե դա կլինի իրենց աշխատանքի մեջ, դա կլինի մարդկանց հետ ենք ծանոթանում, ովքեր ուղղակի հավաքում են հայկական նկարներ, հին նկարներ, ֆոտոներ, եւ դրանք պահպանում են, որպեսզի սերունդներին ներկայացնեն, թե որտեղից է գալիս արմատները։ Դա մի բան է, որը մարդուն չես կարող պարտադրել, որ անի, որ չես կարող, պետք է լինի մեջից, թե որտեղից է գալիս դա, այդ այնք փորձում ներկայացնել։ Ամենայն դեպս շատ հստակ ձևով բանացավեցիր, մեր հարցերը սփյուռքի մեջ տարբեր են, մեր գլխավոր հարց հայաբահբանություն, մեր հայկական համայնքներու քոյադևում, անոնց իրավունքներու պաշտպանություն, մեկ խոսքով այսօրվան ելույթը դինա ընդհանուր այդ սեմփովանտագի մեջ, որովհետև այսօր մենք գիրագյոր բոլորը գիտեն, որ ունենք խորհրդանական ընտրություններ, եւ լիփանահայությունը պիտի փորձի իր արդար ներգայացիչները հասցնել խորհրդարան, եւ ուրեմն այդ անոր համար է, որ պետք է ասել, որ գա հադուկ առաքելություն, նաև այսօր լիփանահայեր մեկ մարդու նման միասնական համախմբված եկած են ասելու, որ մենք այսօր կողքին ենք մեր ղեկավարության, որբեսի արդար ներգայացիչները հասնին խորհրդարան, որտեղ վերջ-վերջո երբ խորհրդարանի մեջ ճիշտ ձևով կներգայացվի հայկական համայնքը, նաև մենք մեր իրավունքները ճիշտ ձևով կստանանք ըստ փյուրքի մեջ։ Ճիշտ է, որ մենք փախտավոր ենք լիփանանի մեջ, որ ունենք դարբեր համայնքները ավելի իրավունքներ, բայց եւ այնպես պետք է այդ իրավունքները լավ ձևով բահբանել եւ ամրապնդել։ Եվ այսօրվան քու անցնող շրջակայությունները տարբեր երկիրներու մեջ նաեւ իրենց հայրենասիրական ոճով, ասեմ, գարձես դոներ, գարձես լար մայս 28 դոնագադարություն, լար ես ինչ գիտնամ շուշի ազդակրության դարեթարց, այսինքն նման դոներու վերածված էին քու դարբեր քաղաքներու մեջ համերգները։ Իմ մեր դպավորությունը այն է, վստահեմ, որ նաեւ քու դպավորությունը նույնն է, եւ անոր համար հոնեն հայրենասիրական երկերը, նաեւ ցանասկավարակի մեջ կա հայրենասիրական երկ, այսինքն այս ամենը այսօր նաեւ պիտի դրսևորվի, այսօր մենք պիտի ներդեսնենք հոս լիփանի մեջ ժամերի հետ։ Գիտեմ շատ հոգնեցի քեզ այսօր, հույսով եմ, որ քիչ մը հանգստանաս եւ պեմ գպարսանաս, այսօր պեմ պիտի պարսանաս համասկայնի քնար բարախումբի ինտերակցիայով, յուրաքանչյուր համայնք քաղուտ որ գայցելես, դեղվույն բարախումբին հետ կներգայանաս, որքան դժվար է ամեն անգամ այդ բարախումբին հետ փորձերն ելդ։
Այսինքն վերադառնալ այդ պետք է, այսինքն գարդ ժամանակի մեջ հասցնեք այդ բարերը սորվել եւ դա երկար ամիսների աշխատանք է, որը արվում է նախորոք, նախորոք ուղարկվում է պարերը, պարեն շարժումները, որպիսի կարողանան սովորել երիտասարդները այդ երկրում ապրող, եւ ես արդեն երբ որ հասնում եմ փորձերի, իրենք գործի մի մասը արած են լինում եւ մնացածը անում ենք միասին, բայց սա կարեւոր է, որովհետեւ արմատ համերգը ընդհանուր առմամբ, եթե ներկայացնում եմ մեր արմատները, ապա իմ ցանկությունն էր, որպիսի ամեն երկրում ներկայացնեինք մեր արմատներից այդ երկրում ապրող արմատներին, այդ երկրում ապրող արմատներից մի հատված, դա կլինեն թե պարախմբեր, թե երաժիշտներ, թե կազմակերպչական մարդիկ, կազմակերպիչներ իսկապես, թե երգչախում, եւ իսկապես ճիշտ եք ասում, որ դա վերածվում է մեծ տոնի, ոչ միայն մեզ համար, այլ նաեւ այդ պարախմբերի համար, բոլոր մասնակիցների համար, դա գիտեք ինչ որ մի կերպ փոխում է կյանքը, թե իրենց, թե մեզ է շատ ուժ տալիս ու էներգիա տալիս, միանշանակ շատ ավելին է, քան պարզապես համերգը կամ համերգը այնպիսին, ինչպիսին ես տեսել եմ մինչ այս, ինչ որ մի կապ է ստեղծվում մեր եւ այդ խմբի մեջ, բոլորս միասին անում ենք մի աշխատանք, որից մենք մեզ լավ ենք զգում, եւ երբ որ տեսնում ենք հանդիսատեսի այդ զգացողությունները, զգացմունքները, հուզմունքը, երբ որ լսում ենք հանդիսատեսի խոսքերը, այդպիսի, թե ինչ զգացին, ինչ եղավ իրենց հետ, դա աննկարագրելի զգացողություն է։ Որքան կարևոր էր քեզի համար, այսինքն թուն մանկության դեռ ժամանակը սփյուռքի մեջ ապրածես, եւ կարծեմ միայն սփյուռքի մեջ ապրողը գտնա այդ սկացումը ճիշտ ցևով փոխանցել, այսինքն ինչ նշանակություն ունի ազգային հայրենասիրական հեղափոխական երկը սփյուռքային համար, այսինքն մեր երեխաները հազիվ խոսելու կսկսին, առաջին բանը հայրենասիրական երկ կզորվին, այսինքն բարդաթիր չէ, որ միշտ դարբեր ընտանիքի մեջ այդպես լա, բայց եւ այնպես քերակշող բաժինը այդ է, կգարձես որ այդ հանգամանքը որ նաև տունարիտ ունեցած ես նախ շատ ըլալու դարբեր հուրախաղերով սփյուռքի մեջ, գարդ ժամանակ մանկության ինչպես էսի ապրելու սփյուռքի մեջ, կարծես որ այդ հանգամանքները նաև օգտակար դարձան քեզի նաև այս արմատի ընդհանուր քաղաքապարը փյուրացնելու։ Անպայման, արմատի գլխավոր ոգեշնչումը սփյուռքն էր, ես դրա մասին էլ եմ ասել, թե այդ երկու տարին, որը որ ապրել եմ Կանադայում, երբ որ 7-8 տարեկան էի այդ շրջանում, թե իմ այցելությունները տարբեր երկրներ եւ շփվելով դերվույն փնանիչներն է, այո, սփյուռքային է, սփյուռքահայերի հետ, զգացել եմ այդ կարոտը, որը որ ուրիշ է, դա ուրիշ տեսակ է, ուրիշ գույն ունի, ուրիշ երանգ ունի, դա մի ուրիշ կարոտ է եւ ուրիշ սեր է, ուրիշ հայրենասիրություն է, եւ հենց այդ է, որ ինձ ոգեշնչել է ստեղծել այս ամբողջ զայնասկավառակը։ Մենք ապրելով Հայաստանում ունենք ամբողջովին տարբեր ոգեշնչումներ ամեն դեպքում, նույնիսկ եթե ասեմ հայկական երաժշտություն լսելիս տարբեր տեսակ երաժշտություն ենք լսում, կան այսպիսի շատ տարբերություններ, բայց այդ հայկականը պահելու ցանկություններ, որը որ ես տեսա սփյուռքում, այդ ջանքը, որը որ գործադրվում է դրա մեջ, որը ինձ ստիպեց ես էլ իմ մասը ունենամ այդ ամենի մեջ։ Եվ այսօր պիտի լինի նաև նման ոճի դոն, եթե ոչ ավելի մեծ տարողությամբ, չեմ գիտեր եթե նաև քու անձնագազմը կգնա պատկերացնել, թե ինչ տեղի պետք է ունենա այսօր երեգոյան, ինչպես ասի, այսօր մենք ունենք, չսեմ գնաց մահուհար, ասեմ հարց, բայց նման մարդական ոգիով պատրաստված, որովհետև բոլորս գիրագոր երթանք եւ մեր արտար ներգայացիչները ընդրենք, եւ մեզ համար մեծ ուրախություն է, որ թուն նաև հավանություն հայտնեցիր, նաև մասնագից դառնալու այս օրը, ինչպես վճռորոշ օր մեզի հետ լալու, եւ այս մեր հավաքի ներկա գտնվելու, մասնակցելու քու երկերովդ, քու գադարումներովդ, նաեւ ոգեշնչելու ժողովուրդը, եւ ցույց տվեք սիրելի ունգընթիրը, նաեւ ես իմ գողմես ասեմ, ես անցնող օրերուն մեր մշակութային հաղորդումներով ընթացքին ասի, որ Հայաստանի մեջ մշակութային իրաթարցությունները քիչ մի իրենց դեղը զիջած են երկրի մեջ դիրող ընդհանուր իրաթարցության համաժողովրդային շարժումին, վերջը վեր
վերջո արվեստագետները նաև թեսպաններ են եւ նաեւ ունին իրենց առաքելությունները եւ յուրաքանչյուրը գիտե իր ցեվով այդ թադը պաշտպանել։ Այսօր Սիրուշոն մեզի հետ է, որովհետեւ այսօր լիբանանացյուն անոր գարիկ ունի։ Սիրուշոն այսօր ներկա է նաեւ իր ցայնով, ցայնը հոսքը վերգության քվեի մասին չէ, իր ցայնով, իր քեղեցիկ ցայնով, իր երկերով նաեւ խրախուսելու մեզի։ Այսօր մեզա TV-ի դելանք միասնապար, մենք արդեն շատ մոտ ենք, շաղզային գետրոնի գիծ գտնվող մեր գարադան մեջ մեր հավաքն է։ Երգար ելեգոգը սպասե, Սրուշո ելթեթ ետ նաև ելբյունենա թեզի ձանոտ վստայամ ասկային անասիրական երկերու մեգնապան Կարնիկ Սարգսյանը, այսինքն դոն է այսօր մեզի համար։ Այո, մենք էլ մեր ելույթով փորձելու ենք ավելացնել այդ տոնը, մենք էլ մեր մարտական ոգին ենք վերելու, անհամբեր սպասում եմ, որպիսի Բեյրութի հայությանը նորից տեսնեմ եւ փորձենք միասին ստեղծել այդ էներգիան, որը որ կթնդեցնի։ Սիրուշո, շնորհակալություն ներգայության համար եւ անոնք, որոնք հաղորդակցություններ ուղարկած էին, թողնեմ, որ դեռ ժամանակ չունեցա մեննայլու, բայց մեծ մասամբ կողջունեն ներգայություն դիպանան բոլոր անհամբեր են ներգակտնվելու այսօրվան մեծ ելույթին։ Սիրուշո, հաջողություն, գիտեմ, որ շուտով պիտի մեգնիս արդեն հաջորդ շաբաթ։ Այո, հենց գիշերը գրեթե։ Քանի ժամ հետո ելույթից պետք է մեկնենք Հայաստան։ Հաջորդ համերգը ուր է դիպանանեն յետք։ Այս տարի ունենք շատ ծրագրեր, մի քանի տարբեր երկրներից հրավերներ ունենք, Արգենտինայից, նունեն կանգնածը նունեն, նունեն ծրագիրը ավելի լավ գիտի։ Այսինքն մեկ խոսքով արմատ իրարակ, Ֆրանսա և Միացյալ Արաբական Էմիրություններ և… Եվ դարբեր երգիրներ, ուրեմն իմացա, ես լսեցի, Սիրուշո, այդ բոլորին համար որքան շատ ուժ պետք է ավակես, ոչ խոսքս ֆիզիկական ուժի մասին է, նաև հոգեկան, այսօր ժողովուրդը, որ պիտի դեսնես բազմարհազարանոց հայ ժողովուրդը, այդ բոլորը պիտի քեզ տրագան լիցք փոխանցեն, այդ բոլորը պիտի լան նաև ներուժ քեզի, որպեսի հավելյալ ոգևորությամբ շարունակես ստեղծագործել, միշտ լա հայկական շունչը վար երկերուտ մեջ, որովհետև իսկավես քեզ շատ կվայել այդ մեգը։ Շնորհակալ եմ։ Եվ իմացիր, որ մեր ունգընթիրները, մեր ժողովուրդը բոլորը անխտիր ագնթետ կսպասե նորություններուտ։ Մի զանար նորություններ փոխանցելու մեզի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, սիրելի Լորիկ, ես էլ ուզում եմ ասել, որ քեզ մոտ լինելը, քեզ հյուրընկալելը միշտ հաճելի է եղել եւ այդպես էլ շարունակում է մնալ, դու ոչ միայն Բեյրութի, ընդհանրապես հայության լավագույն իսկապես լրագրողներից ես, ես գիտեմ, որ դու հետևում ես իմ գործունեությանը, բայց միևնույն է համոզված եմ, եթե չհետևեիր, որպես քո աշխատանքի մի մաս տեղեկացված կլինեիր այսքան, ում էլ որ հյուր ընդունեիր, և դա խոսում է քո պրոֆեսիոնալ լինելու մասին, քո մարդկային տեսակը շատ սիրում եմ և շնորհակալ եմ, որ այդպեսին է, շնորհակալ եմ բոլոր խոսքերիդ համար, իսկապես այդ ուշադրության համար, եւ որ այդքան տեղյակ ես ամեն ինչից։ Ասբարական իմ թշերս կարում ունեցան, այս բոլորը մորցեք, սիրելի ունգընթիներ, Սիրուշոն, չմորնակ, քանի մի ժամ, Լորիկ one and only, քանի մի ժամ իդ, Սիրուշոն, մեր ընդրական մեծ միտինգին, սիրելի ունգընթիներ, անագնգալներու բադրաս տեղեք, բոլորս միասնապար մարդական ոգիով, այսօր երեգոյան շահ զանգեթրոնի գիծ կարադան մեջ, մինչ այդ մնացեք բարով։